Ինչ է ստացվում, այն ինչի համար Փաշինյանը նախկիններին էր մեղադրում, շատ ավելի մեծ մասշտաբներով ինքն է անում, նկատի ունեմ ընտրությունների կեղծում, բռնաճնշումներ եւ այլն։ Այնքան նա կեղծել է, որ վերջնական հարցակները չարած, ոնց է իրան համարում, որ ընտրվել է, լավ։ Դե հիմա ասելով չի, դա պետք է ասենք, մարդը այնքան ասում, մինչև անցնի իշխանության։ Որ անցավ իշխանության, արդեն ոչ օրենք է գործում, ոչ բան։ Այն ինչ անում էր, ասում էր Փաշինյանը, որ պետք է մենք դրան դեմ Փաշինյանը ոչ մի ձև չեմ հավատում։ 18 թվին ես էլ եմ խաբվել, հավատացել եմ իրան, ու ասել եմ երկիրից երկիր է դառնում։ Հիմա ինչ է, փաստորեն 18 թվից այս կողմ իրանց թե նաման Փաշինյանը ու իրանց այդ ամբողջ խմբակցության մի հատ խոսույթը նայեք էլի։ Մի բան կա, որ ճիշտ են ասել։ Այսօր առավոտը ասացը ցերեկա փոխում են իրիկունը 180% ուրիշ բան են ասում։ Հիմա ես ոնց իրանց հավատամ։ Բայց լավ ուրիշ հարց են տալի, այդ երկու ընտրատարածքը, որ անվավերին արի, ու իրան ձայները չեն բաշխում։ Ինձ հետաքրքիր չի, ԲՀԿ-ն կմտնի, չի մտնի, ինձ դա вообще հետաքրքիր չի։ Ուրիշ հարց են հետաքրքիր։ Այդ հազարավոր մարդկանց ձայնի իրավունքը, ով է վերականգնելու։ Ինչի իրանք զրկվեցին, որ հոդվածով։ Կարա պատասխան տա մեր այդ ԿՀ-ի նախագահը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինքը ով է, ինքը մեր ծառան է, որ օրենքը պահի։ Նույնն էլ Փաշինյանն է, էլի մեր ծառան է։ Ուղղակի մեր ժողովուրդը դա մի քիչ սխալ է հասկանում, իրանք թագավոր են ընտրում, մեր թագավորն է ու վերջացավ, դրա համար էլ այսօր ունենք։ Բայց եթե ընտրեին որպես ծառայություն մատուցող, այսօր ինչ էինք անում, բայց քանի դեռ սենց ալ, լավ սենց երկար կլինի։